Շատ սպասված unboxing վիդեո։ Ողջույն ձեր հետ եմ ես, Ագնեսը, ու եթե դու հետաքրքրված ես դիմահարդարմամբ, նորաձևությամբ, unboxing-ներով, ճամփորդական վլոգներով, կարող ես բաժանորդագրվել իմ ալիքին, որպեսզի բաց չթողնես հետագա վիդեոները։ Գիտեմ, որ YouTube-ում այնքան ակտիվ չեմ, ինչքան որ դուք եք ուզում ու այն ժամանակվա նման, բայց ոնց տեսնում եք, փորձում եմ ավելի ակտիվ լինեմ, էլ վլոգները պոստել եւ այլն։ Մնացել է երկու վլոգ, չգիտեմ, այդ պոստեմ թե չէ, մեկը Բոստոնն է, մեկը Ամերիկայի Լոսի հատվածինն է, որ ընկերներիս հետ գնում տարբեր Universal եւ այլն, Six Flags, բայց անկեղծ չգիտեմ պոստեմ թե չէ, որտեղ պետք է մոնտաժեմ, նենց որ այդ ձեր վրա եմ թողնում, եթե իրոք ուզում եք տեսնեք դրա, կոմենտներում գրեք, եթե այդքան չեք ուզում, ասեք լավ, ոչինչ, անցնենք առաջ։ Քանի որ ինձ YouTube-ում եք դուք հետևում, ես ասեմ, որ արդեն ես ու ընկերուհիս Լիլիթը տեղափոխվել ենք մենակ ապրելու։ Մենակ ասելու նկատի ունեմ ծնողներից առանձին։ Ոայ, այսքան տարի unboxing եմ անում, մի հատ են փոքր սենց բան է, դանակներ ա լինում հատուկ, որ սենց տուփեր են կտրում։ Մի հատ ասա պատվիր էլի։ Ամեն անգամ տանջվում։ Այ, բացվեց։ Всё։ Ուրեմն, սկսում ենք։ Գարունա unboxing ենք անում։ Էս սենց ցույց տամ տուփի մեջ ինչ կա։ Ու կսկսենք առաջինը, որը որ նվեր ա իմ մատնահարդարի համար, գիտեմ շատ random ա, բայց չեմ կարող բացատրեմ, իրան շատ-շատ եմ սիրում։ Մի անգամ տենց ասաց, որ էս պայուսակս հավանում ա, ու հետո ծնունդներ, մարտի 8-ը անցավ, հես ապրիլի 7-ն ա գալիս։ Մի խոսքով, տենց որպես սիրո փոխհատուցում այս պայուսակը որոշեցի պատվիրեմ իրա համար։ Ներսում սենց մի հատ ցեպով դարակ ունենք, իսկ կողքերը ավելի ազատ ա ու չի փակվում։ Ներսի հատվածը դնում եմ ավելի սենց դրամապանակն ա կամ ինչ-որ բանալիներ եւ այլն, որը որ փակվում ա, իսկ այն կողքը նենց բաներ եմ դնում, որ մարդ ես, եթե նույնիսկ գողանան, տենց շատ չմտածեմ։ Ու հա, մոռացա ասել, այնքան եմ սիրում, որ Zara եմ պատվիրում, կոշիկները ու պայուսակները սենց սիրուն պարկերով են, պայուսակներով են ուղարկում։ Նախ շատ սիրուն տեսք են տալիս, ու երկրորդը ճամփորդելիս կարողանում ես իրանց օգտագործես, կեղտոտ շորերը լցնես իրան մեջ, կամ ասենք ներքնազգեստ, նասկիներ եւ այլն, որ սենց մի տեղում լինեն։ Ուրեմն, հələ, լավ, ոչինչ։ Ինձ թվում է կարամ սիրուն համադրեմ։ Էս պատվիրել եմ նախ, որ սենց գարուն էր, մի քիչ սենց թեթև է, որ սենց թռի-վռի շորեր ես ուզում ունենաս։ Ու երկրորդը, որ էս ամառ գնանք Բալի, այնտեղ ինձ թվում է շատ, այնտեղ այս շատ տեղին կլինի, շատ սիրուն։ Թևերը սենց կտեսնեք, մի քիչ ավելի լայնանում են ու նախշեր կա իրա վրա։ Ու ընդհանուր կտորը թափանցիկ է։ Չափսը պատվիրել եմ S, արժեքը 30 եվրո։ 30 եվրո եմ սրան տվել։ Ագնես։ Անցանք առաջ։ Ոյ, նենց սիրուն վարդագույներ իրանց կայքով։ Այ հիմա վիդեոյի մեջ ոնց կա, տենց էր։ Դրանից մի քիչ ավելի սիրուն։ Իմ ամենասիրած գույնն ա վարդագույնը։ Էս չափսն եմ պատվիրել, ոնց կտեսնեք, սենց ավելի շատ oversize ա, քիփ չի նստում ու որը հենց տենց էլ պետք ա։ Ու հետևը սենց պրինտ ունի։ Ամենահավես պահն ա, որ Ճապոնիայի հետ ասոցիացիա ունի, իսկ ես պետք է ասեմ, որ իմ երազանքներից մեկն ա Ճապոնիա գնալը։ Ստեղ ունենք, nice, այս մեկից շատ գոհ եմ։ Էս շորտերը ես շատ եմ սիրում ու հագնում ամռանը, սենց որ մեջքը մի քիչ ավելի քիփ ա նստում ու սենց լայն իջնում այս ոտքերի հատվածը, կոչվում են Բերմուդա շորտեր, այս մեկը regular-ն ա, regular, regular։ 36 չափսն եմ պատվիրել։ Ի դեպ, կարամ կիսվեմ, այն ժամանակ ես հագնում էի 34, միշտ հագել եմ 34, հետո ինչ որ պահից սկսած դե մեծանում է, մարմինս փոխվում է եւ այլն, այն ժամանակ չի հասկանում։ Սենց հասկացա, որ 36 եմ արդեն առնում ու շատ է նեղվում, բայց դե ոնց ասի, մեծանում ենք, մեր մարմինը ավելի կանացի ա դառնում եւ այլն, լրիվ նորմալ ա, որ չափսը փոխվի։ Ոնց ասում են, պետք ա շորը քեզ հարմարվի ու սիրուն նստի քո վրա, ոչ թե դու շորին հարմարվես։ 23 եվրո, չափսը 36։ Եվ ստեղ ունենք, էս մոռացա, ու ամենաշատը սրան էի սպասում։ Եթե 2 տարի առաջվա Ագնեսին ես ցույց տայի, որ էս եմ հագնելու, չէր հավատա, բայց քանի որ տրենդերը փոխվում են ու ես էլ տենց մեկ-մեկ մարքեթինգի զոհ եմ դառնում, որովհետև անկեղծ որ մտնում եմ Pinterest, նենց սիրուն համադրություններ եմ տեսնում, ու հետո սենց անընդհատ ճաշակս փոխվում ա, է նորմալ ա։ Մի խոսքով, չարդարանա։ Որ շատ սիրուն է։ Գարնանային շատ թեթև։ Ու էս այն բաներից է, որ սենց ստանդարտ չի ու ինչի հետ էլ համադրես, սենց outfit-ը սենց մի քանի միավորով բարձրանալու է։ Մի խոսքով տեսաք այսօրվա իմ պատվերները, ես շատ գոհ եմ։ Մենակ այս սպիտակը որ կար, չնայած էդ էլ կարամ սիրուն համադրեմ, բայց ամեն դեպքում 30 եվրո տվել եմ դրան։ Կարա գրեք էս հագուստից, իրերից եւ այլն, որն եք ամենաշատը հավանել։ Մերսի շատ որ նայեցիք, չմոռանաք լայքել վիդեոն, եթե չեք բաժանորդագրվել, սեղմեք այն կարմիր կոճակը, մինչ մյուս վիդեո։ Պակա։